Քրոնիկ հոգնածություն, էներգիայի պակաս, այսօր շատերս դա կապում ենք ծերացման հետ, բայց իրականում աջ ու ձախ հանդիպում ես երիտասարդների նույնատիպի խնդիրներով։ Առավոտյան արթնանում ենք արդեն հոգնած, և պատճառը համարվում է մկանային խցանումները։ Եվ իրականում դա վերաբերվում է մեր ամենախոշոր մկաններին, դա ստոցանին է, սրտամկանն է, ողնաշարային մկաններն են արդեն ծայրամասային, որոնց կծկումների խանգարման հետևանքով, երբ գնում է սպազմեր, քարացումներ, դուք սկսում եք սխալ տալ թթվածնի հոսքեր, ծայրամասեր, մկաններ, գլխուղեղ, ներքին օրգաններ, և յուրաքանչյուր օրգան սկսում է թույլ տեմպով աշխատել։ Էներգիան քչանում է, մկաններում կուտակվում են կաթնաթթուն, տոքսիկ նյութեր, այնուհետև այդ խնդիրը դառնում է քրոնիկ, որովհետև դուք արդեն տանում եք տարբեր վիրուսային հիվանդություններ, մնացորդային երևույթներ մարսողական վատ նյութափոխանակության հետևանքով, և արդյունքում մենք չունենք էներգիա։ Էներգիան վերականգնելու համար անհրաժեշտ է առաջին հերթին կարգավորել իմ նշած խոշոր մկանների ճիշտ կծկողականությունը և ռիթմը։ Երբ որ դուք բավարար քանակով թթվածին եք տալիս և սրտամկանը մեկ կծկումով հասցնում է տարածել, թե գլխուղեղ, թե մկաններ, դուք արդեն իսկ ստանում եք էներգիայի մեծ հոսք։ Փորձենք այժմ կատարել 1-2 վարժություն Aeroflex շնչառական տեխնիկայով, նաև լիմֆոդրենաժի այդ տոքսինների հեռացման նպատակով։ Այժմ փորձեք 3 կարևոր կետեր, դա մեր կոկորդային լիմֆատիկ համակարգի շրջանն է, ուղղակի շոյել, այնուհետև շոյել ստոցանու հատվածը, մեղմ, և իհարկե որովայնի շրջանը։ Օրվա մեջ մի քանի անգամ փորձեք ուղղակի նուրբ ձեռքերը դնելով, ահա այս թեթև շարժումները կատարել։ Սա հոսքն է ապահովում և սպազմերն է հանում կարևորագույն հատվածներից նյարդային կենտրոնների։ Եվ նաև կատարենք Aeroflex շնչառական տեխնիկայով, ահա այսպիսի ակտիվացնող շարժումներ։ Արտաշունչ, շունչ, արտաշունչ, որով այն լրիվ հետ գնաց, պահեցիք և փորձեք ուղղակի թափահարել, թեթև հարվածներով, կրունկներով շարժել մկանները, ահա այսպիսի վիբրացիոն շարժումներ, և կթով խորը շունչ, ու կթով արտաշունչ։ Aeroflex շնչառական տեխնիկայով կարելի է կարգավորել ցանկացած հյուսվածքի մկանային կանգը, էներգիայի կանգը և վերականգնել տոնուսը, սնուցումը ցանկացած բջիջ։ Ահա բջջային շնչառություն ասվածը ամենակարևորն է։ Միշտ չէ, որ ճիշտ չշնչելը կամ շունչ կտրվելը պատճառ է դառնում իհարկե էներգիայի պակասի, բայց հատկապես այս օրերին վիրուսներից հետո, լարված ստրեսային վիճակներից հետո բոլորս ունենք քրոնիկ հոգնածություն։ Ահա կատարեք այս վարժությունները, հետևեք մեր էջերին, իսկ իհարկե ավելի խորացված խնդիրների դեպքում, երբ կան նաև զուգակցված գլխապտույտներ, հևոցներ, ավելի թույլ շնչառական վիճակներ, պարտադիր դիմեք մեր մասնագետներին, և մենք կտանք հատուկ ծրագրեր յուրաքանչյուրի համար։